Dilux ֆիրմայի ինվերտորային շարժիչով օտորակիչներն արդեն Հայաստանում։ Venus Electronic։ Պարոն Օգիխանյան, երեք բանից կարծես թե Facebook-ում տարօրինակ հիստերիա է սկսվել պայմանավորված հայ-ռուսական հարաբերությամբ։ Հետաքրքիր է ձեր տեսակետը սրա շուրջ։ Իմ տեսակետը ձեր տեսակետի հետ համընկնում, որ դա ուղղակի հիստերիա է, հարցը ձևակերպելիս դուք էլ այդ բառը օգտագործեցիք։ Իրոք այդպիսի հանգամանք կա եւ դրանով պայմանավորված շատ մեծ կարևորություն չեմ տալիս։ Ուղղակի ուզում եմ շեշտել, որ հայ-ռուսական հարաբերությունները չեն կարող կապված լինել որևէ դրվագային իրավիճակից, հայ-ռուսական հարաբերությունները, միջպետական հարաբերությունները այնքան բազմակողմանի են եւ կառույցների միջև են հարաբերություններ, որ որևէ դրվագով չի կարելի համարել, որ այդ հարաբերությունների վրա որևէ ստվեր է նետվել։ Բայց ես նաեւ տեսնում եմ, որ հայկական մամուլում կա դրա վերաբերյալ աղմուկ, այսինքն բովանդակությունից զուրկ ինֆորմացիոն հոսքեր, որով փորձում են այս կամ այն կերպ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պատկերացումների վրա ազդել եւ վստահ եմ, որ դա ուղղակի չի հաջողվի եւ ժամանակի ընթացքում ամեն ինչ իր տեղը կանգնի, կտեսնեն, որ ամեն ինչ սահուն է, դրա մեջ ոչինչ չկա։ Եվ պատասխանները կգտնեն։ Պարոն Օգիխանյան, ես փորձեմ մեր լրագրողներից մեկի հարցադրումը ձեզ ուղղել, որ Facebook-ում գրել են Կարինե Մանգասարյանի հարցը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը երեք Facebook-ում գրել է, որ Հայաստանում հակառուսական տրամադրությունների արհեստական սերացում կա, որոնք մեր երկրում ակտիվորեն իրագործվում են հակահայկական եւ հակապետական ուժերի ակտիվ ջանքերով։ Այդ ուժերի վերջնական նպատակակետն է մեր երկու ժողովուրդների միջև բարեկամական կապերի խզումը եւ ըստ Ծառուկյանի նաեւ ռուսական 102-րդ ռազմաբազան Հայաստանից հանելու համար։ Ինչպես է գնահատում Ծառուկյանի այս հայտարարությունը եւ արդյոք նման տրամադրություններ նաեւ դուք եք նկատել։ Գագիկ Ծառուկյանի հայտարարությունների մեջ իհարկե ճշմարտության հատիկ կա, այո, կան այդպիսի ուժեր, որոնք փորձում են սերտ խրել հայ-ռուսական հարաբերությունների մեջ, սակայն այստեղ ուժ բառը պետք է օգտագործել ճակերտների մեջ, որովհետեւ դրանք լուրջ ազդեցություն ունեցող, այսինքն քաղաքացիական հնարան չունեցող ուժեր են, դրանք այնիմ ասած մամուլի մեջ աղմուկ հանողներն են, որոնք իրենց ունեցած այնուամենայնիվ ունեցած մամուլի ռեսուրսներով կարողանում են իրենց ասելիքը բազմակի ավելի շատ տարածել Հայաստանի Հանրապետությունում եւ ուղղակի այստեղ քաղաքացիների խնդիրն է մի քիչ բարդանում, որ ինֆորմացիան այնուամենայնիվ ճիշտ ֆիլտրերով անցկացնել եւ տեսնել ում խոսքից ինչ է պետք եզրակացնել եւ ընդհանրապես արժե որևէ մեկի խոսքի վրա ուշադրություն դարձնել, թե չէ։ Ես օրինակ հետեւյալ բանաձևով եմ առաջնորդվում, ես որպեսզի խոսքի բովանդակության արժեքը որոշեմ, պարզ բանաձև է, մարդ ով ասում է եւ խոսքը ինչ ասում է, եւ դրանք երկուսով դրանց տրված իմ արժեքը բազմապատկում եմ իրար ու ստանում եմ, թե ինչ մոտավորապես ինչպես գնահատեմ։ Եթե ասողը 0 է, անկախ նրանից թե ինչ է ասում, մեկ է արտադրյալը 0 է լինելու։ Հետևաբար պետք չի ուշադրություն դարձնել եւ մեր սիրելի քաղաքացիներին այդ ուղղությամբ ավելի ճիշտ ինֆորմացիա ստանալու համար խնդրում եմ հատուկ ուշադրություն դարձնել ասողի վրա։ Եթե մարդը, կան մարդիկ, ում որ մեր քաղաքացիները չեն ճանաչում, մանավանդ նոր հեղափոխության բերումով նոր քաղաքական դեմքեր են ի հայտ եկել եւ այդ մարդկանց վերաբերյալ պետք է հավաստիության կանխավարկածով մոտենալ եւ ասածը ինչ որ արժեք տալ ասածին, բայց կան նաեւ մարդիկ, որոնք 30 տարի մեր աչքի առաջ են եղել եւ մենք 100%-անոց վստահություն ունենք, որ այդ մարդիկ ընդհանրապես 0 են։ Հետեւաբար առնվազն այդ մարդկանց ստեղծած տեղեկատվական աղմուկը պետք է ուղղակի մի կողմ մտնի։ Երբ խոսում ենք ձևի եւ բովանդակության տարանջատումից, սա կարող են սատել մարդիկ, ովքեր մեդիագրագիտության առումով կարողանում են ընկալել այն ամենը, ինչ կատարվում է այդ հարթակում, բայց հանրության կարելի է ասել մեծ շերտերի համար սա իսկապես ընկալելի չէ։ Եվ ինչպես կարող են այս ամենը տարանջատել կամ ինչպես կարող են նոր որևէ կետեր մշակել, որպեսզի այս ամենը այլևս տարածական բնույթ չունենա։ Շատ բարդ հարց է եւ ես կարծում եմ, որ այս խնդրին պետք է անդրադառնալ վաղ տարիքից, այսինքն սա կրթական ոլորտի խնդիր է, քաղաքացիներին բազմակողմանի, այդ թվում նաեւ այսօր, այո, իհարկե, այսօր արդեն թվային տեխնոլոգիաների հետ կապված զարգացումները մեզ արդեն հուշում են, որ ապագա մեր երեխաներին հենց առաջի դասարանից պետք է դրա վերաբերյալ առնվազն տեղեկություններ հաղորդենք։ Եվ ժամանակի ընթացքում
դա կբերի քաղաքացիների մեդիա գրագիտության, բայց ես որոշակի գործիքներ այնուամենայնիվ կոնկրետ առաջարկ արեցի, որ աղմուկի էական մասը իմ հաշվարկով մոտավորապես 80%-ը ուղղակի դուրս կգա, եթե քաղաքացիները ուղղակի նայեն ասողին, տեսնեն, որ իրենք ճանաչում են առնվազն 30 տարի այդ մարդուն, 30 տարի տեղյակ են, որ այդ մարդը ուղղակի ուշադրություն պետք չի դարձնել այդ մարդու խոսքերի վրա, որովհետև երբևէ ինչ ասել է, որևէ արժեք չի ունեցել։ Միայն այդ ֆիլտրը, եթե օգտագործեն մեր քաղաքացիները, վստահ եմ աղմուկի մեծ մասը ուղղակի դուրս կգա։ Բայց նաև երկրորդ կտորը կա, որ մեր իրոք քաղաքացիական ճնշում կա վերահսկել լրատվությունը, սա լուրջ քաղաքական դիսկուրսի եւ պետք է համընդհանուր կոնսենսուսի հասնենք, որտեղ է խոսքի ազատության սահմանը փոխվում եւ դառնում, ասենք, հանրությանը վնասատու ինչ-որ գործողությունների սահմանը անցնում։ Այստեղ մի քիչ լուրջ քննարկումների խնդիր կա, այդ խնդիրը պետք է քննարկեն ոլորտի մասնագետները, ես այդ ոլորտի մասնագետ չեմ, ես ունեմ իմ պատկերացումները, սակայն մի քիչ զգուշ է պետք վարվել, որպեսզի խոսքի ազատությունը որևէ կերպ չվնասվի։ Պարոն Ուլիխանյան, վերջերս Իմ քայլը խմբակցության պատգամավորները, որոնք եղել են Արարատ մամուլի ակումբի հյուրերը, հնչեցրել եմ այս հարցը, հետաքրքիր է նաև ձեր կարծիքը։ Վերջերս տեսնում ենք, որ արտախորհրդարանական ուժեր են ձևավորվում եւ տեսնում ենք, որ թե ինչպես է մամուլում շրջանառվում, հետո նաև հաստատում են այդ լուրերը, որ իսկապես տեղի են ունենում բազմապիսի հանդիպումներ, այնտեղ դաշինքներ են կնքվում, մարդիկ միանում են իրար, հետո տեսնում ենք, որ նախկին նախագահների հանդիպումներ է քննարկվում։ Ձեր կարծիքը հնարավոր է արդյոք այս ընդդիմադիր ուժերի կոնսոլիդացիա լինի։ Կոնսոլիդացիայի առումով Եվ ինչքանով կարող են հենարան ունենալ նաև։ Ամբողջ հարցը հենց դրանում է։ Տեսեք, ասում ենք քաղաքական ուժեր են իրար հետ հանդիպում եւ այլն։ Քաղաքական ուժեր ասելով մենք հարկավ նկատի ունենք առաջին հերթին այս հարցի կոնտեքստից նկատի ենք ունենում այն, որ գրանցված են պետական ռեգիստրում որպես քաղաքական կուսակցություն, բայց նաև պետք է հաշվի առնել, որ քաղաքական կուսակցությունը միայն գրանցվելով եւ կնիկ ունենալով չի, որ դառնում է գործոն։ Քաղաքական ուժի գործոն լինելու կարևորագույն հատկանիշը քաղաքացիական հենքն է, որ քաղաքացիներն են իր հետևում կանգնած, արդյոք կան այդ քաղաքացիները։ Այսօր մամուլում շրջանառվող ձեր նշած այդ հանդիպումները, կոնսոլիդացիոն ինչ-որ մթնոլորտ ստեղծելը, դուք կարող եք տեսնել այնպիսի ուժեր են, որոնք չունեն քաղաքացիական հնարավորության ըստեյության եւ հանդիպումներ են տեղի ունենում Շարքային քաղաքացիների միջև։ Շարքային չէ, քաղաքական դեմքերի միջև։ Եթե իրենք որոշել են մտնել քաղաքականություն, ինչը ես որևէ կերպ կարելի ասել նաև ողջունում եմ։ Բոլորը հնարավորություն ունեն, եթե ցանկություն ունեն, հնարավորություն էլ պետք է ունենան ինքնադրսևորվելու։ Եթե այդպիսի որոշում են կայացել, թող մտնեն քաղաքականություն։ Սակայն իրենց շփումները եւ այլն մեր ուշադրությունը կգրավի միայն այն ժամանակ, երբ որ մենք տեսնենք այդ մարդկանց թիկունքում կանգնած են մեր ինչ-որ քանակությամբ սիրելի քաղաքացիներ, որոնք համաձայն չեն մեր վարած քաղաքականության հետ, ունեն սեփական տեսլականը, որոշել են ընտրությունների միջոցով ստանալ իշխանության լիազորություններ եւ իրականացնել իրենց ծրագրերը։ Այս դեպքում մենք տեսնում ենք ինչ-որ կուսակցական ղեկավարների, որոնք իրար հետ հանդիպում են, ես նույնիսկ դրա վերաբերյալ հետագայում տեղեկություններ չեմ ստանում, հանդիպեցին, ինչ խոսեցին եւ այլն։ Ինչու, որովհետեւ ըստ էության քաղաքական գործոն դեռևս չեն դարձել։ Ինչը կախված չի մեզանից, մենք որևէ կերպ չենք խոչընդոտում։ Թող հանդիպեն, քննարկեն, փորձեն միասին ինչ-որ հայտարարի գան, դառնան ինչ-որ գործոն, ունենան քաղաքացիական հենք եւ իհարկե այդ հանդիպումների ժամանակ պահպանեն սոցիալական հեռավորությունը, կրեն դիմակներ եւ բարբերաբար ախտահանեն ձեռքերը, որպեսզի առողջ լինեն։ Հարցազրույցներից մեկում շեշտեցիք վարչապետերի հանդիպման հետ կապված, որ նրանց համարում եք օրինակ շարքային քաղաքացիներ եւ կրկին չեք տեսնում, որ որևէ հենարան ունեն։ Նախին քաղաքացիների հետ կապված ես ճիշտ ասած չգիտեմ էլ այդ տեղեկությունը հաստատվել է թե չէ, բայց հատուկ եմ շեշտում կոնկրետ նախին վարչապետներում մասին ինձ հարց տվել էին, իրոք ոչ մի քաղաքական հենարան չունեցող մարդիկ են եւ որևէ խնդիր չեմ տեսնում, եթե իրենք հանդիպեն ինչ-որ սեղանի շուրջ ինչ-որ հարցեր քննարկելու, թող հանդիպեն, եթե ապագայում մեզ հետաքրքրող նյութ կլինի, այդ դեպքում մենք կարձագանքենք։ Զուտ հանդիպումը ոչինչ չի։ Պարոն Ուլիխանյան, եթե չեք տեսնում, որ որևէ հենարան կարող են ունենալ կամ
համարում եք ինչ որ առումով, հա, քաղաքականության մեջ կամ քաղաքականության մեջ մտնող մարդիկ կարող են լինել։ Օրինակ, վերջերս Արարատ մամուլի ակումբի հյուրներ ձեր խմբակցությունից Տիգրան Կարապետյանը եւ նա համարում էր, որ ձեր իշխանության ամենամեծ կիքսն է կադրային առումով Արթուր Վանեցյանը։ Հետաքրքիր է լսել ձեր տեսակետը, արդյոք համակարծիք եք եւ նաեւ սրան զուգահեռ մեկ այլ հարց. մարդ, ով եղել է ժամանակին ԱԱԾ տնօրեն, ինչքանով է բնական նրա քաղաքականության մեջ մտնելը։ Գործընկերոջս կարծիքի հետ ինչ վերաբերում է թերությանը, Արթուր Վանեցյանի կադրային կիքսին, այո, լրիվ համաձայն եմ։ Ինչ վերաբերում է ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը զբաղեցրած մարդու հետագա գործունեությանը, տրամաբանությունը հուշում է, որ դա չպետք է տեղի ունենա։ Այնուամենայնիվ, վարչական բարձրագույն պաշտոն զբաղեցրած մարդը, որը տիրապետում է ազգային անվտանգությանը վերաբերվող որոշակի գաղտնիքների, չպետք է խառնվի քաղաքականությանը։ Հենց դրա համար ենք ասում, որ ազգային անվտանգության ծառայությունը քաղաքական մարմին չէ։ Հետևաբար նաև ազգային անվտանգության ծառայությունը չլինելով քաղաքական, այլ լինելով ժողովրդական վերահսկողության, այսպես ասած, տակ, անմիջապես ծառայելով պետության անվտանգությանը, տիրապետում է որոշակի տվյալների, որ եւ այդ տվյալները տիրապետող մարդը հայտնվելով քաղաքականության մեջ կարող է այդ տվյալների բերումով ճնշում գործադրել այն մարդկանց վրա, նկատմամբ, որոնք քաղաքականության մեջ են եւ ինչ-որ կոմպրոմատային ինֆորմացիաներ կան դրա վերաբերյալ։ Դա ինձ կոնկրետ չի անհանգստացնում, մեր քաղաքական ուժին դա ուղղակի չի անհանգստացնում։ Տրամաբանությունն է հուշում, որ ճիշտ չէ այդպես վարվել, բայց օրենքը թույլ է տալիս եւ ես այդ ուղղությամբ որևէ բան չեմ կարող անել, բացառությամբ, եթե գա խորհրդարանում քննարկելու հարց այդպիսի առաջանա, որ ուղղակի օրենքով արգելվի, կմասնակցենք տրամաբանությունը, որ օրինակ նրանք կարող էին ժամանակին գաղտնալսել։ Այսինքն չհասկացա հարցը։ Ժամանակին չէ, խոսում էին, որ օրինակ չէին խոսում, այսինքն փաստերով մենք տեսանք, որ Արթուր Վանեցյանին կարողացել էին գաղտնալսել։ Դրան անմիջապես հետո չպիտի։ Հենց այդ եմ ասում, որ դրա գնահատականն էր, որ ասում էինք, մեր մեծագույն կիքսն է եղել, այստեղ ուղղակի չպետք է ինքը սպասեր, որ իրեն աշխատանքից ազատեին, նույն վայրկյանին պետք է հայտարարվեր դրա մասին։ Բայց իր որոշելիքն է եղել եւ ես չեմ ուզում քննարկել, մեծ կարեւորություն չեմ տալիս պարոն Արթուր Վանեցյանի գործողություններին։ Պարոն Ուղիխանյան, երեկ էլ այդ հարցադրումը կար նաեւ ձեր խմբակցությունից Սուրեն Գրիգորյանի եւ Սիսա Գաբրիելյանի հետ։ Վերջերս ընդունվեց սահմանադրական բարեփոխումների փոփոխությունները եւ 89 կողմ ձայնով, 0 ձեռնպահ եւ 0 կողմ, սա իսկապես մեծ ալիք բարձրացրեց, որովհետեւ ինչ որ տարօրինակ խոսակցություններ կային եւ թեմամուլում շրջանառվող եւ ձեր ընդդիմախոսների կողմից, որ ձեր մինչեւ պարակտում կա ինքայլ խմբակցության падգամավորների եւ ինչ որ խմբավորումներ են ստեղծվել եւ այս խմբավորումների ստեղծումից հետո ինչ որ տարօրինակ 89 կողմ ձայնով դուք նոր օրինագիծ եք մշակում, օրինագիծը հաստատվում է, սրա մասին էլ մի փոքր խոսենք, այս պարակտումների։ Շատ բարի, շնորհակալ եմ հարցի համար։ Պարակտումների վերաբերյալ խոսակցությունները սկսվել են խմբակցության ձևավորման հաջորդ օրվանից սկսած։ Տեսել են Ի՞նչն է պատճառը։ Պատճառը շատ տրիվիալ ու շատ պարզ է։ Իրենք բոլորն էլ այսօր տեսեք թիրախավորում են հիմնականում վարչապետին, կառավարության անդամներին եւ այլն, բայց ես դες պետք է տեղեկացնեմ, որ իրական այս մեր կոչած հիբրիդային պատերազմը տեղի է ունենում ազգային ժողովում падգամավորներն են իրենց վրա վերցնում առաջին հարվածը եւ դրանից այն կողմ ուղղակի չեն անցնում։ Իրենք էլ են հասկանում եւ նաեւ իրենց տարբեր հարցազրույցներում, մեկնաբանություններում շեշտում են, որ ապագայի հետ կապված որոշումները պետք է կայացնի իմ քայլը խմբակցությունը։ Քանի որ իրենք էլ են դա հասկանում, պարզ է, որ առաջնային թիրախը պետք է լինի այդ խմբակցությունը։ Խմբակցությունը ինչպես պարակտել։ Առաջին հերթին պարակտումների վերաբերյալ, արկա պարակտումների վերաբերյալ խոսակցություններ տարածելով։ Մենք ժամանակի ընթացքում բազմիցս ապացուցել ենք, որ դրան ուղղակի ներեցեք բառի համար հիմարաբանություններ են։ Սակայն այնուամենայնիվ այդ խոսակցությունները անընդհատ շարունակվում են եւ հենց դա է ցույց տալիս, որ հիմնական թիրախը իմ քայլը խմբակցությունն է եւ իրենք հասկանում են, որ մեր կառավարության ուժը, մեր վարչապետի ուժը կայանում է մեզանում, որովհետև մենք ենք իր հենարանը եւ թույլ տվեք ասել, որ այս պարագայում մեր կառավարությունը ուղղակի անխոցելի է, որովհետև մենք այդ թվում նաեւ ձեր նշած քվեարկություններով եւ դրանից առաջ էլ տարբեր քվեարկություններով ցույց ենք տվել, որ Հայաստանի Հանրապետության
պատմության ընթացքում չի եղել այսպիսի կուռ թիմ եւ այսպիսի մեծ եւ այսպիսի կուռ թիմ։ Թիմը ինչքան մեծ, այնքան բարդ է միահամուռ լինելը, միակամ լինելը։ Մենք ունենք այսպիսի մեծ թիմ եւ այսքան ամրություն, հետեւաբար դա ուղղակի անխոցելի է դարձնում այդ քաղաքական ուժը այլոց կողմից։ Ես նաեւ շատ կարեւոր եմ համարում անխոցելիության աղբյուրը։ Մեր անխոցելիության աղբյուրը լեգիտիմությունն է, այսինքն քաղաքացիական, հասարակ քաղաքացիական հենարանը, որը մենք ունենք ու դրանով դառնում ենք անխոցելի։ Այն մարդիկ, ովքեր որ սուտ ու կեղծիք են տարածում, դրանով փորձելով հարվածել մեր խմբակցությանը, ուղղակի հասարակության մեջ արձագանք չի ստանում, հետեւաբար ուղղակի ջարդփշուր է լինում հենց խորհրդարանում։ Պարոն Մուրիխանյան, որքանով է կարևոր ազգային ժողովի կողմից ընդունված սահմանադրական փոփոխությունները եւ արդյոք մենք սրանով կարող ենք իսկապես ունենալ դատական չկոռումպացված համակարգ եւ մենք տեսնում ենք նաեւ սրա շուրջ տարբեր քննարկումներ, ովքեր են իրականում դիմադրում այս համակարգին։ Միայն մի գործողությամբ արդարացի դատական համակարգի կառուցումը չենք կարող համարել, որ վերջնական լուծված է այդ խնդիրը, ժամանակ է պետք, մենք դեռ տարբեր գործողություններ պետք է անենք, դատաիրավական փաթեթի նոր ընդունված փաթեթի կիրառման արդյունքում եւս որոշակի փոփոխություններ կլինեն, եւ ես կարծում եմ, որ չկա որևէ միջոց, որ այդ միջոցը կիրառելիս հստակ երաշխիքներ տրվեն, որ այսուհետև վերջ դատական համակարգում ունենք այնպիսի դատական համակարգ, ինչպիսին մենք երազում ենք, արդար, անկախ եւ անջատ։ Ժամանակի ընթացքում, եթե ի հայտ կգան այնպիսի խնդիրներ, որոնք մենք կտեսնենք, որ դրա լուծումը դեռևս չենք տվել, այդ խնդիրներն էլ կլուծենք։ Մենք այս պահի դրությամբ համարում ենք, որ բավարար քայլեր են արվել առնվազն այդ ուղղությամբ արդյունքներ տեսնելու համար։ Գուցե ոչ վերջնական, բայց արդյունքներ, շոշափելի արդյունքներ ժամանակի ընթացքում կտեսնենք։ Դիմադրությունն էլ շատ պարզ է։ Դիմադրում են բոլոր նրանք, ում ձեռնտու է զանգովի արդարադատության գոյությունը։ Այսօր տեսեք, մենք նստած ենք այն սենյակներում եւ այն հեռախոսների կողքին, որտեղից որ զանգել են դատական համակարգին, այդ զանգովի արդարադատությունը այդպես է իրականացվել։ Մենք հրաժարվում ենք այսուհետև զանգել մեր հեռախոսներով արդարադատությանը, ասել դատարանին, ասել թե ինչպիսի որոշումներ կայացնի, սակայն հարկավ կան դատավորներ, որոնք նշանակվել են ինչ որ մեկի շնորհիվ, ոչ թե իրենց անձնական դատավորին հարի շնորհքների բերումով, այլ ինչ որ մեկի շնորհիվ, մեկին պարտքեն, մեկի վերաբերյալ կոմպրոմատ կա, մեկին, չգիտեմ, տարբեր կախումներ ունեցող դատավորներ Հայաստանի Հանրապետությունում կան։ Եվ մեր խնդիրն է նաև այդ դատավորներին տեղ հասցնել, որ եթե այնուամենայնիվ քաղաքական իշխանությունը որոշել է, որ ձեզ չի զանգում, դա նշանակում է, որ որևէ մեկը ձեզ զանգելու իրավունք չունի։ Մենք բոլորին ասում ենք, պետք չի վախենալ որևէ մեկից, սեփական կամքով, ինքնուրույն սեփական խղճին համապատասխան որոշումներ կայացրեք, որևէ մեկից պետք չի վախենալ։ Մենք որևէ դատավորի չենք վախեցնում, սակայն այնուամենայնիվ ես նաև հետևյալն եմ ուզում արձանագրել։ Եթե այնուամենայնիվ կա դատավոր, որը որ չգիտեմ, չի հետևում այս հորդորներին եւ որոշել է այնուամենայնիվ վախենալ, ինքը ամեն առավոտ զարթնում է ու որոշում է վախենալ։ Ինքը ճիշտ պետք է ընտրի, ումից է պետք վախենալ։ Հասկանում եք, մենք որ ասում ենք, պետք չի մեզանից վախենալ, պետք չի քաղաքական իշխանությունից վախենալ, դա նշանակում է, որ մենք ուղիղ իրեն ասում ենք, որ եթե մեզնից չես վախում, հետեւաբար որևէ մեկից չպետք է վախենալ։ Իսկ եթե այնուամենայնիվ որևէ մեկը որոշել է որևէ մեկից վախենալ, ապա ճիշտ ընտրություն պետք է կատարի եւ այդ ուղղությամբ իրենք մի հատ պետք է վերագնահատեն իրավիճակը պետք է վերագնահատեն եւ ճիշտ ընտրություն կատարեն։ Մենք որևէ մեկին չենք սպառնում, դրանով իսկ պաշտպանում ենք այդ մարդկանց, ասում ենք, որևէ մեկը ձեզ չի կարող սպառնալ, սա է մեր ուղերձը։ Պարոն Մուրիխանյան, քանի որ հանրությանը շատ հետաքրքիր է նաև հետևյալ հարցը, ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը, սրա շուրջ տարբեր քննարկումները, բնականաբար տրամաբանական է նաև հետևյալը, որ այս օրենքը չի կարող գործել առանց սահմանադրական դատարանի բարեփոխումների, որն իսկապես արդեն եղավ, առանց ԱԱԾ-ի եւ առանց ոստիկանության արմատական փոփոխության, եթե կարելի է այսպես ասել, որովհետեւ տրամաբանական շղթա կա այս ամեն ինչի մեջ։ Բայց մի փոքր հանրությանը ավելի փորձենք մանրամասնել։ Տեսեք, օրենքի հենց նախնական քննարկումների ժամանակ շատ մեծ աղմուկ բարձրացավ, որ ու այդ աղմուկը ինչպես էր տեղի ունենում, այնպես ինչպես այսօր գույքահարկի մասին օրենքի վերաբերյալ է։ Մոտենում են քաղաքացիներին, ասում են այնպիսի օրենք են ընդունել, որ եթե դու չես հիշում տունդ երբ ես կառուցել, գալու են քո ձեռքից տանել։ Քաղաքացիների շրջանում լայնորեն կեղծիք էին
տարածում, դրանով փորձելով քաղաքացիները սկզբնական փուլում իհարկե կարող են հավատալ, բայց այնուամենայնիվ տեսեք, մենք տարբեր հարցազրույցներով, տարբեր ուղերձներով, տարբեր ամեն պատահածի, մենք էլ ենք չէ քաղաքացիների հետ շփվում, ես էլ եմ չէ գնում քաղաքացու մոտ, այն քաղաքացին, որին որ ասել են, որ դու այսուհետև վճարելու ես, երեք չէ առաջ ունեմ այդպիսի մի քաղաքացու հետ հանդիպել, որ բնակվում էր գյուղերից մեկում եւ իրեն ասել էին ուղղակի, որ քանի որ քո տունը մեծ է, 450,000 դրամ տարեկան պետք է վճարես։ Ես իրեն ուղղակի բացատրեցի, որ դա 5,000 դրամի սահմաններում է լինելու։ Այսինքն այն կարգի է սուտը եւ կեղծիքը լկտիաբար մարդկանց աչքերի մեջ նայելով այդ տեղեկությունը տարածում են, դրանով փորձելով այդ քաղաքացուն դարձնել իրենց աջակիցը։ Նույնը կատարվում էր այդ ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքում։ Այնինչ մենք կարողացանք բացատրել մեր քաղաքացիներին, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 99.9%-ը այդ օրենքի հետ կապված որևէ խնդիր չի լինելու։ Ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը վերաբերվում է ապօրինի հարստացած մարդկանց, որոնք հիմնականում եւ 99%-ով զբաղեցրել են պետական բարձրաստիճան պաշտոնյաներ եւ այնքան པարզ է համակարգը աշխատում, ուղղակի հետեւյալ հարցն է տալիս այդ մարդուն. դուք եղել եք Հայաստանի Հանրապետությունում պատգամավոր, ստացել եք 500,000 դրամ աշխատավարձ եւ ունեք 50 միլիոն դոլարանոց բնակարան։ Ինչպես այդ հարցի պատասխանը տեխնիկապես հնարավոր չի տալ։ Հնարավոր չի դա հավաստի ձևով ներկայացնել դրա պատասխանը։ Այդ մարդը ուղղակի պետք է բանալիները դնի ու գնա այդ տանից։ Այլ տարբերակ չկա։ Պատճառը որն է, որովհետև դա ուղղակի գողոն է։ Հենց այդ պահից այդ գույքը պետք է համարվի գողոն եւ վերադարձման ենթակա։ Այլ տարբերակ ուղղակի չկա։ Որոշ ժամանակ առաջ տրված հարցազրույցներից մեկում շեշտել էիք հետևյալը, փորձեմ մեջ բերել, գուցե որևէ աղերս ունի նաև ձեր ասածի հետ, որոշ մանր միջին եւ խոշոր ավազակներ դուժելու են, թող թուլանան եւ սպասեն իրենց հերթին։ Այո, իհարկե, մենք հասկանում ենք, որ այս օրենքի կիրառության արդյունքում հենց այդ իմ նշած ավազակները պետք է դուժեն, բայց մենք համարում ենք սա արդարացի եղանակ, որովհետև այնուամենայնիվ պարզա չէ, որ այդ գույքը ես չեմ վերցնելու, ես սկսեմ դրա մեջ ապրել։ Վերադարձվելու է պետությանը, որովհետև պետությունից գողացած փողերի հաշվին կառուցված գույք է եղել։ Սա գողոնը հետ վերադարձնելու գործընթացի մի կտորն է միայն, ինչը վերաբերում է գույքին, այն գույքին, որը կցված է Հայաստանի Հանրապետության հողին եւ չեն հասցրել հետները դուրս տանել։ Ինչ որ գողոնի էական մասը նաև Հայաստանի Հանրապետության տարածքից դուք գիտեք, որ դուրս են հանել տարբեր ուղղություններով, գուցե այս պահին էլ այդպիսի փորձեր արվում են, որոշ մասը մենք կարողանում ենք զսպել, թույլ չտալ, որոշ մասը գուցե մեզ դեռ չի հաջողվում։ Բայց այնուամենայնիվ ինչ հնարավորություն որ մենք այսօր ունենք, այդ հնարավորությունը պետք է օգտագործել եւ մեր այն խոստումը, որ կոպեկ առ կոպեկ պետք է հետ վերադարձնել, որևէ մեկի համար գողոնը չպետք է մարսվի, այդ խոստումը պետք է ծանրակշիռ քայլերով մենք առաջ տանենք եւ ինչքանով կհաջողենք, ես չեմ կարող ասել, արդյոք մենք 100%-ով կհաջողենք։ Հավանաբար 100%-ով հնարավոր չի լինելու կարճ ժամանակում հաջողելու։ Մենք ինչ որ թերացումներ կունենանք, այդ թերացումները մենք արդեն տեսել ենք, որ մեր գործողությունների գուցե նաեւ անհաշվենկատ գործողությունների արդյունքում մարդիկ կարող է հնարավորություն են ստացել հեղափոխությունից հետո եղած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության տարածքը լքել եւ այլն եւ այլն։ Բայց այդտեղ օբյեկտիվ պատճառներ էլ կան, որ օրենսդրությունն նրանց թույլ տվել է։ Այդ ամեն ինչը մենք հասկանում ենք ու ես ընդունում եմ այդ քննադատությունը եւ չեմ կարող երաշխավորել, որ 100%-անոց արդյունքի հասնել հնարավոր է։ Բայց եթե մենք արձանագրում ենք, որ 100%-անոց արդյունքի հասնելը գուցե անհնար է, դա դեռ չի նշանակում, որ մենք պետք է կանգնենք եւ ընդհակառակը մենք ձգտելու ենք հասնել 100-ին մոտ տոկոսով արդյունքի։ Ինչքան կստացվի, դա արդեն քաղաքացին կգնահատի եւ ապագա ընտրություններում ըստ այդմ որոշում կկայացնի։ Նաեւ ըստ այդմ։ Պարոն Իլխանյան, մենք տեսնում ենք, որ շատ հաճախ թավիշը կամ այն հեղափոխության համար որդեգրած ամենաառաջին կետը հանդուրժողականությունը, որը որ դուք ունեք, շատ հաճախ շփոթում են թուլության հետ։ Սա ինչով է պայմանավորված եւ նաեւ ձեր Facebook-յան էջից մի մեջբերում փորձեմ կատարել, հանդուրժողականությունը թուլության հետ շփոթողները անպայման կզգան հենց այդ նույն հանդուրժողականության օրինական եւ զորեղ հարվածի ողջ ծանրությունը։ Մեր զրահին հասցված կվալտով հարվածներին կպատասխանենք ասեղի ծակոցով, բայց ուղիղ սրտին։ Այո, տեսեք,
շատ կարևոր հարց է։ Թավիշ բառը ինչու է շփոթում թուլության հետ։ Հենց միայն բառի պատճառով։ Երբ որ ձեզ ասում են թավիշ, ինչ եք պատկերացնում, փափուկ կտոր, չէ՞։ Հենց միայն այդ բառը շփոթություն է առաջացնում։ Մենք ասում ենք, որ թավիշը ոչ միայն եւ ոչ այնքան պաշտպանության միջոց է, պաշտպանական վարքագիծ է, թավիշը շատ ուժեղ զենք է։ Եվ մենք ուղղակի լինելով իշխանություն պետք է շատ զգույշ վարվենք այդ զենքի հետ, որովհետև այն շատ մեծ վնաս կարող է հասցնել այն մարդկանց, ովքեր չգիտեն ինչ է նշանակում թավիշը, ովքեր որ շփոթում են թավիշը թուլության հետ։ Մենք հո գիտենք, որ դա թուլության նշան չի։ Մենք դա գիտենք, բայց ունենալով իշխանական լծակներ, մենք պետք է այնպիսի գործողություններ անենք, որոնք երբևէ որևէ ատյանում բողոքարկելու հնարավորություն չլինի։ Այսօր հեղափոխության ամբողջ ճանապարհը ինչ է ցույց տվել, որ եթե մենք մի վայրկյան շեղվեինք եւ որևէ բռնություն տեղի ունենար, մեզ ուղղակի ոստիկանական ուժերի միջոցով, ռազմական ուժերի միջոցով, ուղղակի կջարդեն եւ դա կլիներ արդարացված։ Մեր հաղթանակի գրավականը ի՞նչն է եղել։ Հաղթանակի գրավականը եղել է բաց ձեռքերը, այդ թավիշի գաղափարախոսությունը, բաց ձեռքերը, հանդուրժողականությունը, առանց հայհոյանքի, առանց մեկին հարվածելու, առանց մեկին հրելու, գնում են քաղաքացիներով վերցնում են իշխանությունը։ Եվ ժամանակը ցույց է տվել, որ դա միակ հաղթական ուղին է, որովհետև 30 տարվա ընթացքում էլի են եղել ընդդիմություններ, որոնք փորձել են հասնել իշխանության տարբեր ձևերով, այդ թվում նաև հանրահավաքներով եւ այլն եւ այլն։ Ու իրենց մոտ չի ստացվել։ Ինչու չի ստացվել։ Մենք փորձում ենք տեսնել տարբերությունը, մեր տարբերությունը նրանց տարբերության հետ։ Տարբերությունը հենց այդ է։ Միայն օրինական ձևերով պետք է շարվել օրենքի շրջանակներում եւ միայն ու միայն խաղաղ։ Եթե այս երկու տարբերակներից որևէ մեկը մենք չընդունեինք, մենք ուղղակի դատապարտված կլինեինք։ Հենց դրա համար ենք մենք վստահ, որ դրանք աշխատող տարբերակներ են, եթե մենք կարողացել ենք այդ տարբերակով ընդդիմությունից դառնալ իշխանության ներկայացուցիչներ, պարզ է, չէ՞, որ այդ տարբերակը օգտագործելով մենք կարող ենք նաեւ դեռ երկար ժամանակ վայելել մեր քաղաքացիների աջակցությունը եւ մնալ իշխանությանը իրականացնել մեր ծրագրերը։ Մենք կարող ենք սրանով համարել, որ ձեր նշած այդ կետերը, թավիշը, խաղաղությունը, հանդուրժողականությունը եւ մնացած բոլոր կետերը բերել են քաղաքական սերնդի նոր գիտակցություն, նաեւ էթիկայի, էսթետիկայի նախկինում տեղի ունեցած այդ բոլորի լրիվ տարանջատումը։ Ես չէի ասի բերել են, ես կասեի բերում են, ընթացքում է, որովհետեւ եկեք ճիշտ գնահատենք, շատ կարճ ժամանակ է անցել Թավշյա ոչ բռնի հեղափոխությունից եւ ժամանակը այնքան չի, որ մենք կարողանանք ասել հասարակական հարաբերությունների բոլոր ոլորտներում բռնությունը իսպառ մերժելի է այս պահի դրությամբ։ Ժամանակ կանցնի եւ մարդիկ ինչպես ենք մենք սա քարոզելու։ Մենք պետք է քաղաքացիներին ցույց տանք, որ սա հաղթանակի ճանապարհ է։ Այսինքն, եթե դու այս տարբերակով շարժվես, օրենքով եւ խաղաղությամբ, քո խնդիրները լուծվելու են։ Եթե դու այլ տարբերակով որևէ տեղ որևէ բռնություն գործադրեցիր, այն եթե մենք անվանենք բռնություն, ապա դա քեզ անպայման պարտության է տանելու։ Եվ պարզ է, չէ, քաղաքացիները ինչու են նախկինում դիմել տարբեր բռնությունների։ Երեխաները ինչու են, ասենք, խաղալիս նրանք ենթադրում են, որ դրանով ինչ-որ արդյունքի են հասնելու, ոչ ոք ի վնաս իրեն բռնություն չի գործադրելու կամ ապօրինություն չի անելու։ Անողը այդ պահին մտածում է, որ ինքը դրանից արդյունք է ստանալու։ Հիմա եթե մենք անպատժելիության մթնոլորտը վերացնում ենք եւ ասում ենք, որ պատիժը անխուսափելի է լինելու եւ հատկանշական է նաեւ վերջերս բացված քրեական գործերը, որ քաղաքացիները տեսնեն, որ այդ թվում նաեւ 10-20 տարի առաջ կատարված հանցագործությունները ամեն դեպքում բացահայտվում են եւ դու վաղ թե ուշ պատասխան ես տալու։ Այս միջավայրը երբ որ ստեղծենք, քաղաքացիները արդեն սեփական շահից դրդված, սեփական անձի նեղանձնական շահից դրդված կշարժվեն այդ կանոններով, որովհետև պարզ կլինի, որ այդ կանոնը տանում է դեպի հաղթանակի։ Իսկ ամենապարզն այն է, որ հիմա քաղաքացին նկատում է, որ իսկապես օրենքի առաջ հավասար են բոլորը։ Իհարկե, դա ես կարծում եմ, որ տեսանելի է եւ այդ թվում նաեւ այն քրեական գործերի մասով, որոնք որ բացվում են, ցավով սրտի եմ նշում, նաեւ մեր թիմակիցների վերաբերյալ։ Այո, մենք մեր մեջ էլ կարող են լինել մարդիկ, որոնք այս կամ այն կերպ տրվեն գայթակղության եւ այլն։ Բայց մենք ուժեղ չենք նրանով, որ մեր մեջ այդպիսի մարդիկ չկան։ Մեր ուժը կայանում է նրանում, որ մենք պատրաստ ենք պատժել այդ թվում մերոնց, որովհետև այդ դրվագում օրենքի
հետ կապված հարաբերություններ, մենք չունենք մերոնք եւ ձերոնք, մենք չունենք սևերի եւ սպիտակներ, մենք ունենք օրենքի առջև հավասարություն եւ դա եւս զենք է եւ դա եւս խոսում է մեր ուժի մասին։ Ամենակարևոր զենքն է։ Պարոն Ալիխանյան, վերջին հարցով ամփոփենք, խոսենք կորոնավիրուսի մասին։ Ես գիտեմ, որ սրա մասին հարցադրումը մի փոքր անտրամաբանական գուցե լինի, որովհետև սա մի այնպիսի պատերազմ է, որի զենքը, զինատեսակը չգիտենք հաղթանակին հասնելու համար, ու սա միայն Հայաստանով չի պայմանավորված իսկապես։ Բայց երբ այսքան նաև քննադատում են, մենք գիտենք, որ կորոնավիրուսի հետ կապված կոնկրետ մեր երկրում խնդիրը կա նաև ռուսական ազդեցության, այնտեղ տեսնում ենք նաև տարբեր պատճառներ։ Ձեր կարծիքը սրա վերաբերյալ։ Կորոնավիրուսը ընդհանուր առմամբ լրիվ նոր երևույթ է եւ միայն այդ նոր լինելու հանգամանքը, որ իր վերաբերյալ գոյություն չունի արժանահավատ եւ ամբողջական տեղեկատվություն, մեծագույն ռիսկը կորոնավիրուսի դա է, այսինքն իր մասին ամբողջական տեղեկատվության բացակայությունը։ Իսկ եթե տեղեկատվությունը ամբողջական բացակայում է, հետեւաբար նաեւ դրա դեմ պայքարելու 100%-անոց արդյունավետ միջոցը աշխարհում ուղղակի գոյություն որևէ մեթոդաբանություն անգամ երբ որ կիրառես որևէ երկրի օրինակով չի կարող արդյունք ունենալ, որովհետև պետք է հաշվի առնել նաև քաղաքացիների մենտալիտետ, վարքագծի կանոններ եւ այլն, այնքան պարամետրեր կան, որ պետք է հաշվի առնել։ Հենց այդ պատճառով ուղղակի որևէ երկրների միջև համեմատական տանելը ուղղակի պետք չի։ Մեզ մոտ այն ամենահասարակ կետը արդեն նկատելի է, օրինակ բոլորի դիմակների առկայությունը կրում է։ Նկատում եք դուք այս։ Տեսեք, սկզբնական շրջանում բավականին անբավարար էի գնահատում այդ դիմակները կրելու process-ը։ Մինչ գալիս էի ձեր գրասենյակ, ճանապարհին ահագին երկար ժամանակ քայլեցի եւ կարող եմ ասել մոտ 99%-ը կրում են դիմակներ, բայց մենք գտնվում ենք Երևանի կենտրոնում եւ ես չեմ կարող նույնը ասել տարբեր մարզերում երևի խոշոր քաղաքներում էլ, որտեղ որ այնուամենայնիվ հսկողություն կա, այդ թվում նաև հասարակական, սեփական վերահսկողություն, մի քաղաքացին, երբ որ հսկում է մյուս քաղաքացուն, շատ են դիմակ կրողները եւ այն մարդիկ, ովքեր դիմակ չեն կրում, ուղղակի իզոլացված վիճակում են, այսպես հատուկ կարելի է նկատել նրանց եւ նույնիսկ երբ որ մոտենաս հետ ինչ-որ մի բան խոսես, հավանաբար կկրի դիմակը։ Այսինքն կամաց այդ դիմակ չկրելը, այո, դառնում է ամոթի նման ինչ-որ մի բան, մարդիկ եթե չեն էլ կրում, գուցե ասեն գլուխը կախած են լինում։ Ժամանակի ընթացքում, բայց ես կարծում եմ շատ դանդաղ է այդ ժամանակը անցնում։ Ես հաշվի պետք է առնել նաև, որ այսօրվա մեր կրած դիմակը 10-15 օր հետո նոր արդյունք է տալու։ Նա ժամանակի ընթացքում է եւ բոլոր այդպիսի գործողությունները, որոնք դու անում ես եւ արդյունք ստանում ես մի քիչ ավելի երկար ժամանակի ընթացքում, ոչ թե հենց հաջորդ վայրկյանին, մի քիչ ավելի բարդ են մարդիկ անում, էլի ես դրա հետ եմ կապում։ Հույս ունեմ, որ այնուամենայնիվ ժամանակի ընթացքում ու նաեւ թեկուզ հենց այս պահից էլի, եթե ինչ-որ մեկը իմ խոսքը լսում է դրանով կառաջնորդվի, ես եւս մեկ անգամ հորդորում եմ, որ պետք չի մտածել ընդհանրապես դիմակը արդյունավետ է թե անարդյունավետ է։ Պետք չի մտածել այնպիսի բաների մասին, որոնք ուղղակի այս պահի դրությամբ որևէ օգուտ չի տա դրա վերաբերյալ մտածելը։ Պետք է կանոնները պահպանել, որովհետև այդ ուղղությամբ գիտնական մարդիկ են մտածել, էմպիրիկ փորձերի հիման վրա եկել են եզրակացության, որ այդ դիմակը ազդեցություն ունի եւ այսօրվա մեր գնահատականներով մոտ 95%-ով ապահովում է, եթե բոլորը կրեն, ապահովում է, որ վարակը չփոխանցվի իրար միջև, պետք է կրել դիմակ, պահպանել իրարից հեռավորություն եւ ուղղակի ախտահանվել։ Շատ պարզ գործոններ են, սկզբնական փուլում դիմակի խնդրեմ կար, հիմա էլ չկա, պետք է ուղղակի այդ կանոնները պահպանել եւ լինել կարգապահ քաղաքացի։